Օգոստոսի 31-ի կեսօրից հետո Արմավիրի բժշկական կենտրոնը շուրջ կես ժամը մեկ հաճախականությամբ ալկոհոլային թունավորում ախտորոշման հիվանդների էր ընդունում։ Նրանցից 3-ը հենց այս հիվանդանոցում են մահացել։ Մնացածները տեղափոխվել են մայրաքաղաքի հիվանդանոցներ, որտեղ ցավոք էլի կան մահվան դեպքեր։ Հենց սկզբից պաշտոնապես հայտարարվեց 11 մարդու մահվան մասին, 7-ը Արմավիրի մարզից էին, 4-ը Երևանից։ Օրորի ավելացավ թե թունավորվածների, թե ցավոք մահացողների թիվը։ Առողջապահության նախարարության տվյալներով սեպտեմբերի 3-ին տուժածների թիվը 38-ի էր հասել, 14-ը մահվան ելքով։ Դժվար մտաբերեք վերջին տարիներին այնպիսի դեպք, երբ գործ ունենք ոչ միայն թունավորման, այլ 10-ից ավելի մարդու մահվան հետ, այսինքն կարելի է ասել, որ սա վերջին 10-ամյակի մահացու ելքերի առումով ամենալուրջ դեպքն է։ Առաջին պացիենտը ընդունվել է հիվանդանոց կոմատոզ վիճակում, շոկային վիճակում, ճնշման անկումով։ Առաջին պացիենտի հետ կապված մենք ճիշտ ասած չկողմնորոշվեցինք ու չմտածեցինք, որ կարող է լինել մեթիլային սպիրտով թունավորում, որտեղ դա նման էր հեմորագիկ ինսուլտի նշանների։ Բժշկուհու ներկայացմամբ բոլոր հիվանդները նշել են, որ նախորդ օրը խմիչք են օգտագործել, սակայն ոչ թե գործարանային արտադրության, այլ տնային պայմաններում մասնավոր անձի պատրաստած։ Միտեղ եղել էր հավաքույթ, միտեղ առանձին գնել խմել էին եւ այլն, այդտեղ արդեն հասկացանք, որ գործ ունենք մեթիլ սպիրտով թունավորման հետ, որը ունի իր բնորոշ ախտանիշները, կսվում է տախիկարդիայով, ճնշման բարձրացումով, երբեմն հիվանդների մոտ լինում է կուրություն, տեսողության խանգարումներ։ Բժիշկներին ցավոք չի հաջողվել կանգնեցնել որոշ հիվանդների թունավորման պրոցեսը, աստիճանաբար մարդկանց գիտակցությունը սկսել է մթակնել, առաջ են եկել նաև թունավորման այլ ախտանիշեր։ Ուղեղի այտուցի և շնչական ու անոթային կենտրոնների դեպրեսիայի, որի հետևանքով լինում է բրադիկարդիա, այսինքն հազվասրտություն և նաև սրտի կանգ։ Մեր նկարահանման պահին էլ Արմավիր բժշկական կենտրոնում շարունակում էին տուժածների բերել, բուժանձնակազմը խիստ լարված էր։ Ջորջան, խնդրում եմ չխանգարեք։ Մենք չենք խանգարում։ Երկու սուկա եք դա մանեկա, մի խանգարեք։ Էլի ալկոհոլային թունավորումա չէ, այդ նույն շարքից է։ Այսինքն sense մեկ իշմենը մնում, մի ժամը հատան շատ ծայր։ Երկուստեր գնումա տաքսիկոլոգիա, դա ավեց։ Այս տղամարդուն էլ էին Երևան տեղափոխում, հիվանդանոց էր եկել ընդհանուր թուլության նշաններով և զանգվածային թունավորման մասին լուրերից անհանգստացած։ Հարազատները նշում էին, ոչ քայլել է կարողանում, ոչ նորմալ խոսել։ Էլի եղելա, որ այդ նույն խմիչքից օգտագործած լինեք, թե սա առաջին անգամ է։ Էլ եմ օգտագործել։ Ու ոչ մի խնդիր չեք ունեցել այսպիսի նմանատիպ։ Ինքը ի՞նչ է, ոչ այդ տնական քաշած օղի է, թե բայց որտեղ են ծախում, միանց արտադրամասից եք գնում առնում, տանից է։ Կոնկրետ այդ Աշոտեն տանից է կարել։ Խոսքն Արմավիր քաղաքի բնակիչ Աշոտ Հովսեփյանի մասին է, որ ըստ պատկան մարմինների տանը պատրաստել եւ իրացրել է սպառողների կյանքի եւ առողջության անվտանգության պահանջներին չհամապատասխանող ալկոհոլային խմիչք։ Քաղաքում մեր հարցումները ցույց տվեցին, որ չնայած տեղի ունեցածին մարդիկ հարգանքով էին խոսում Հովսեփյանի մասին, միաժամանակ նշում՝ միշտ էլ նրանից օղի են գնել։ Չէ՞, 100 ժարիկա այդ ռազմինո յարաղա տնականի պես։ Դուք ճանաչում եք այդ սարկողին, նորմալ է եղել մինչև հիմա։ Հա, ես ունեմ խմել 10 տարի դարավ։ Իտվում է իր տված, իրան տված հունքն է, այսինքն սպիրտն է վերել բացել է իր դրանից է։ Այն մարդիկ խմել են, չոր առաջի դեպքն է, որ տալու, բայց նման բան։ Երբ է չի եղել, երբ է։ Խշմում տեղից վերցրեք այդ որդից, որ ինքը բերել է, արդեն գնացեք։ Հաստատ որ ինքը իմանա դրա մեջ նյութ կա, հաստատ չէ բերի ծախը, մարդ մեռնի, ինքներս որ գնա իր ընտանիքին թողա։ Դե իհարկե, հաստատ։ Այդ բուն տեղը գնացեք։ Հետա դե իհարկե։ Որտե՞ղ պայթուցել են արդեն։ Դեպքի փաստով քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, Աշոտ Հովսեփյանը ձերբակալվել է, իսկ նրա տանը հայտնաբերված շուրջ 200 լիտր շշալացված օղին հունքն արգրավել։ Հովսեփյանից բացի ձերբակալվել է եւս 2 անձ, որոնց մասին որևէ տեղեկատվություն չի հրապարակվում, միջդեռ չի բացառվում, որ նրանցից էլ մարդիկ սպիրտ ու օղի գնաց լինեն, սակայն չիմանալով այդ մասին սպառեն։ 279 հոդվածի 3-րդ մասի սանկցիան նախատեսում է ազատազրկում 4-ից 10 տարի, ժամկետով ազատազրկում։ Աշոտ Հովսեփյանը անձամբ ճանաչում է տուժածներին բոլորին, շատ ցավով ընդունում նրանց մահը, շատ ցավով, անգամ շոկային վիճակի մեջ է ու ասաց, որ հարմար առիթն օգտագործեմ, փոխանցեմ հարազատներին իր ցավակցությունը, չնայած նրան էլ եմ ասում, որ ինքը այս պահին չի էլ կարողանում պատկերացնել, որ եթե հնարավոր էր իր վաճառած
օղուց լինել, որովհետև համային հատկանիշները ստուգելու համար ինքը նույնպես այդ օղուց փորձարկել էր։ Գևորգյանի խոսքով իր վստահորդը հումքը գնել է մեկ այլ անձից, այն պարզապես ջրով բացել ու կիտրոնի մզվածք ավելացնելուց հետո վաճառել է։ Ինքը գնել է անձից, ում անվամբ մատնանշել է արդեն, թե ով է այդ անձը, ցորենից ստացված մաքուր սպիրտ, ենթադրաբար իրեն այդպես են ասել։ Շատ հետաքրքիր է, թե տանձ ումից էր գնել ու այդ շղթան մինչև ուր է գնում հասնի։ Հարավարչապահության նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, որ Երևան քաղաքի մահացության դեպքերը և Արմավիրի դեպքերը իրար հետ փոխկապակցված չեն։ Սա շատ ավելի բարդացնում է իրավիճակը, դա նշանակում է, որ մեր հանրապետությունում շրջանառվել է բարիսկ ունի մասով սպիրտ, որը որ վտանգավոր է մարդկանց առողջության համար։ Առողջապահության նախարարությունից հավելյալ պարզաբանումներ ստանալ չհաջողվեց, այստեղից ինչպես միշտ պատճառաբաներով իրենց գերզբաղվածությունը հրաժարվեցին հարցազրույցից։ Քնչական կոմիտեում էլ Երևանի դեպքերի արխիվ նշեցին, որ քրեական գործ հարուցված չէ։ Ինչ վերաբերում է Արմավիրի դեպքերին, հայտնաբերված եւ արգրաված խմիչքի նմուշները փորձակնվել են Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ենթակայության լաբորատորիայում, հայտնաբերելով մեթիլ սպիրտի անթույլատրելի քանակություն։ Օղու մեջ եւ հացահատիկի սպիրտի, ցորենի սպիրտի մեջ թույլատրվում է ոչ ավել քան 0.05%, իսկ կոնյակում եւ կոնյակի սպիրտներում 1 գրամ դեցիմետր խորանարդն է առավելագույն թույլատրելի չափականակը։ Եւ դրա գերազանցումը արդեն իսկ հանդիսանում է վտանգավոր եւ տվյալ արտադրանքը իրացման ենթակա չէ։ Կոնկրետ, երբ որ մենք ասում ենք մեթիլ սպիրտ, դա ժողովրդի կողմից հայտնի մեթանոլն է։ Մեթանոլը, երբ որ արդեն ընկնում է մեր օրգանիզմ, կոնկրետ մեթանոլի տրոհման արցունքում առաջանում են երկու թույներ, որոնցից մեկը ֆորմալդեհիդն է, մյուսը մրջնաթթուն, որը որ ներծծվում է օրգանիզմում եւ արդեն առաջացնում է սկզբում սուր թունավորում, բնականաբար, եւ եթե դոզան բարձր է, ընդհուպ կարող է ունենալ մահացու հետևանք։ ՍԱՏՄ Պաշտոնյայի խոսքով, եթե այլ մարմինների կամ հասարակության կողմից իրենք տեղեկացված լինեին, կկարողանային կասեցնել տվյալ տնտեսվարողի գործունեությունն ու արտադրանքի իրացումը։ Կամայական նմանատիպ ապրանք ձեռք բերելուց դուք այդ արատավոր շղթայի մասնակիցն եք դառնում եւ դուք ինքներդ նպաստում եք, որ երկրում նմանատիպ գործունեություն իրականացվի։ Ամենամեծ դրական էֆեկտը մենք կունենանք, երբ որ սպառողը գիտակցի, թե ինքը ինչի հետ գործ ունի։ Ինչ խոսք, առաջին հերթին հասարակությունն ինքը պետք է պայքարի ցանկացած անօրինական երևույթի, այդ թվում եւ անհայտ ցակման Սննդամթերքի իրացման դեմ։ Սակայն հարց է առաջանում. ինչպես է ստացվում, որ Արմավիրի նման փոքր քաղաքում, որ կարելի ասել բոլորն իրար ճանաչում են եւ բոլոր պատկան մարմիններն ունեն իրենց մարզային կառույցները, շարքային քաղաքացիներն իմանում ու լավ էլ օգտվում են այսպես կոչված ապօրինի ձեռնարկատիրությամբ զբաղվողների արտադրանքից, իսկ այն գտնելու վերահսկելու համար կոչված պաշտոնյաները միշտ լինում են անտեղյակության թմբիրում։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։